spunem că într-un ես երկու հարց ունեմ, առաջինը շատ կարճ պատասխան է ենթադրում. 44-օրյա պատերազմից 2.5 տարի է անցել, և այդպես էլ մտահոգությունները մնացել են. Արդյոք հնարավոր համարում եք, որպեսզի Հայաստանում լինի ռազմական տրիբունալ, դատավարություն, և դուք իբրև գերագույն գլխավոր հրամանատար ամբողջ հրամանակազմի հետ միասին պատասխան տաք դատավարության ընթացքում, որովհետև ձեր ասած հաշվեքննի չանձնան ժողովները հայեք էլ գնացել են խորհրդանոց, ոչ մեկը վստահություն չի ներշնչում. Սա առաջին հարցը. Երկրորդ հարցը քարոշչական պատերազմի հետ է կապված. Անցած 25 տարիներին մենք անընդհատ գրել, լուսաբանել և ճանապարհներ ենք քուշել, թե Հայաստանը ինչ ձևով պետք է վարի իր քարոշչական պատերազմը, հատկապես արտերկրում. Սակայն ժամանակ առ ժամանակ դրանք լավ արդյունք են տվել, վատ արդյունք են տվել. Վերջին 5 տարիներին ես այդ ջիղը ընդհանրապես չեմ տեսնում, որպեսզի դրսում Հայաստանը քարոշչություն տանի ընդդեմ Ադրբեջանի և Թուրքիայի։ Ամեն ինչ կատարվում է հետադար ձևով, նրանք մի բան են անում, մերոնք միշտ սկսում են պատասխանել, արձագանքել։ Մենք նախահարցակ չենք, արտաքին քարոշչության ոլորտում Հայաստանը պիտի լինի նախահարցակ, մանավանդ որ նման հարևաններ ունենք։ Եվ այս հարցի հետ կապված ուզում եմ ճշտել, ընդհանրապես կա հիմա Հայաստանում որևէ գերատեսչություն պետական, նախկինում կար, հիմա չգիտեմ կա թե ոչ, որը զբաղվում է, կոորդինացնում է այս աշխատանքը։ Շնորհակալություն։ Այո, իրականում կա այդպիսի աշխատանք և մի քանի գերատեսչություններ են դրանով զբաղվում, բայց դա փող կապակցվածության մեջ է քաղաքականության հետ և ռազմավարության հետ, որը մենք պետք է ունենանք, որտև դա քիչ առաջ ես դրա մասին էի ասում, մենք որ քարոշչությունը տանենք, մեր քարոշչության վերջնանպատակը որն է, մենք պետք է պրագմատիկ նպատակ ձևակերպենք, որպեսզի այդ քարոշչությունը իրականացնենք, որտև դուք ասում եք, իսկ քարոշչությունը ինչի մասին է եղել։ Քարոշչությունը մեր տեսակետների, իսկ մեր տեսակետները շատ լավ, դա էլ է հարց, որովհետև եթե մենք չենք հասկանում, թե Հայաստանը ինչ է ուզում, եվրոպացիք ինչ հասկանան, արտասահմանցի լրագրողը ինձ հարց է տալիս, Հայաստանի տեսակետը հիմա որն է, ես էլ չգիտեմ, որ ասեմ։ Ինչի մասին։ Ասենք Ռուսաստանի կողմա, թե Արևմուտքի, Ամերիկայի կողմա, թե Իրանի։ Այսինքն գլոբալ առումով Հայաստանը պետք է իր տեսլականը, իր արտաքին քաղաքականության հիմնական մեսիջը ուղարկի, որպեսզի ըստ դրա նաև մենք կարողանանք ֆունդամենտ, մենք ինչ այսօր երեք նախորդ օրը խոսում ենք, դրա մասին ենք խոսում, որովհետև որ ասում եք Հայաստանը ինքն էլ չի իմացնել, ինքը չգիտի ինչ անի, բայց դա գիտեք լուրջ ֆունդամենտալ պրոբլեմա, և ես դրա մասին խոսել եմ, երբ որ էլի ասել եմ 89 թվին մենք ընդունել ենք որոշում վերամիավորման մասին, 90 թվին ընդունել ենք որոշում անկախության հռչակագիր հղում անելով այդ որոշմանը, այդ որոշումից մի տարի հետո Լեռնային Ղարաբաղը անկախությունը հռչակել, այդ անկախության հռչակումից հետո բանակցություններ են վարվել ընդհանուր պետության մասին, այդ Ղարաբաղյան բանակցային ամբողջ գործընթացը դրա վկայությունն է, և ես հետ եմ ասում, պետք է ունենալ ռազմավարություն, և իմ կարծիքով ռազմավարությունը պետք է լինի խաղաղությունը, հա, բայց ես պարոն Քլուրյան, ձեր հարցին արձագանքելիս մի բան է ուզում ասեմ, որովհետև դուք ասցիք, որ մենք մեր երեխաներին պետք է սովորացնենք խաղաղություն, բայց մենք մեր երեխաներին պատերազմել պետք է սովորացնենք, որովհետև երբ որ դա խաղաղություն է, այդ չի նշանակում, որ մենք երեխաներին պետք է բան անենք, ասենք, որ այ երեխաներ զենքի հետ պետք է բան չլնել, մենք մեր երեխաներին պետք է ամեն ինչ սովորացնենք, մենք մեր երեխաներին պատերազմել պիտի սովորացնենք, խաղաղություն էլ պիտի սովորացնենք, դրանց ներքին կապերի մասին էլ պիտի սովորացնենք, մեր պրոբլեմների մասին, մեր պրոբլեմները հասկանալու մեթոդը պետք է սովորացնենք, մենք պետք է սովորացնենք հայրենիքը ինչ է, պետությունը ինչ է, դրանք նույնն են թե տարբեր են, և այդպես շարունակ ամսագրով, գրքով, ծրագրով, յութուբով, ամեն ինչով, բայց բովանդակության հարցումա պետք կողմնորոշվել, և այդ բովանդակային չկո,
շատ լավ, քարոշցություն ճիշտ եք ասում, կիլ դիմ, մեր քարոշցությունը, շատ հզոր քարոշցություն էր, որը բան էր անում, կտրտում էր ամբողջ և ջղջախում էր ամբողջ ադրբեջանական քարոշցությունը, հա, եղել է, ճիշտ է, համակարգված, միլիոններ ենք ծախսել երևի, այդ բաները, այդ բանի ոչխարների մասնակցությամբ մուլտիկները նկարահանելու վրա, այդ էլ է մեթոդ, և ինչ ա դա տվել, երկրորդը տրիբունալի մասին, ձեր հարցը բաժանեմ երկու մասի, որովհետև կա դեյուրե հատված, ընդհանրապես մենք կարծում, դու գիտեք, որ Հայաստանում կան մասնագիտացված դատարաններ, այդ հարցը կա օրակարգում, որ այդ թվում ռազմական տրիբունալ, ոնց որ կա քաղաքացիական վերաքննիչ դատարան, առաջիացյալի դատարան, այդ թվում ռազմական տրիբունալ լինի դատական բաներից մեկը, հիմա դուք նկատի ունեք ինձ, ես համաձայն եմ, որ ինձ պետք է դատել և գնդակահարել, ես 2020 թվականից հետո դուրս եմ եկել ժողովրդի առաջ և ասել եմ, ժողովուրդ ջան, եթե դուք որոշեք, որ ինձ պետք է գնդակահարել, ես այդ գնդակահարության պատի տակ հնազանդ կանգնելու եմ, և որ պահին էլ որոշեց ժողովուրդը, ես մեկ այդ պատի տակ ոչ թե հնազանդ կանգնելու եմ, այլ հնազանդ կանգնած եմ, ուզում եք գնդակահարեք, խնդիր չկա, հանեք գնդակահարեք, այո, համաձայն եմ, համաձայն, միանշանակ։ Շնորհակալություն պարոն վարչապետ, շնորհակալություն արգելի